Տեսեք, մենք ընդունում ենք ծրագրեր, որոնց տակ դրված է կոնկրետ բովանդակություն։ Ցավոք, ի սկզբանե չենք կարող երաշխավորել, որ բոլոր ծրագրերը կլինեն նույն արդյունավետությամբ։ Դրա համար մենք ինչ սկզբունք ենք փորձում իրականացնել։ Մենք ասում ենք ծրագիրը ընդունեցինք, որ ժամանակ հետո գնանք մոնիտորինգ անենք, տեսնենք ինչ արդյունքներ ա տվել, օգտակար է այդ ծրագիրը, շարունակենք թե դադարեցնենք։ Դրա համար էլ կան ծրագրեր, որոնք շարունակում ենք հետևողական, ծրագրեր կան, որ դադարեցրել ենք, ծրագրեր կան, որոնք ձևափոխվում են, կերպափոխվում է, այդ թվում ձեր նշած լիզինգի ծրագիրը, որ այս ընթացքում բովանդակային տարբեր փոփոխությունների է ենթարկվել, եւ մենք այստեղ էլ մոնիտորինգի մեր վերլուծական կարողություններն էլ պետք է ուժեղացնենք։ Եվ նաև էս է պատճառը, որ մենք հիմա խնդիր ենք տեսնում, այդ թվում ձեր ասած պրոբլեմը լուծելու համար, մենք խնդիր ենք դնում, որ եւ կառավարության վաղվան նիստում էլ կքննարկենք պետական համակարգում վարձատրությունների կատարողականի վրա հիմնված վերափոխման կամ պիլոտային ծրագիր իրականացնելու, ինչի համար, երկու բանի համար։ Նախ ուզում ենք կառավարության եւ պետական համակարգի կարողությունները մեծացնել։ Հաջորդը մենք չենք նկատում, տեսեք, 2025 թվականին, ուշադրություն դարձրեք, ես 26 թվականի բյուջեի մասին չեմ խոսում։ Այն բյուջեի, որը այս ամիս կատարվելու, ավարտվելու է։ Այս տարի մեր բյուջեի ավելացած մասը 17 թվի համեմատ ավելի մեծ է, քան 17 թվի ամբողջ բյուջեն։ Այսինքն ավելի մեծ է, ոչ թե նույն չափով կրկնապատկվել է, այսինքն 133%-ով այս տարի ավել փող է մտնելու պետական բյուջե, քան 2017 թվականի ամբողջ բյուջեի եկամտային մասերն ա եղել։ Բայց ծախսային մասերն էլ աճել են, բայց նույն պետական համակարգն է ծախսում։ Մենք չենք հաշվում, որ մարդկանց աշխատանքը կրկնապատկվել, եռապատկվել, քառապատկվել է։ Այսօր ամեն մարզպետարանի տիրույթում հարյուրավոր կապիտալ օբյեկտներ կան, եւ ես էլ խնդիր եմ դրել, ասում եմ, մենակ տեսչականը հերիք չի, մենակ պատվիրատուն, քաղշին կոմիտեն կամ տարածքային զարգացման հիմնադրամը կամ ЦԻԳ-ը հերիք չի, բոլորդ պետք է այդ կապիտալ ծրագրերին հետևեք, բայց դա աշխատանքի ծանրաբեռնվածություն է։ Այդ ձեր ասած ծրագրերի մոնիտորինգը ինքը բացի ծանրաբեռնվածությունը ինքը շատ լուրջ վերլուծական կարողություններ է պահանջում, մասնագիտական կարողություններ է պահանջում, եւ մենք պետք է խոստովանենք, որ այդ կարողությունները միշտ չի որ կան, եւ մենք հիմա մենք խնդիր ենք դրել, որպեսզի պետական հատվածի կարողությունները ուժեղացնենք, որպեսզի ձեր նշած խնդիրները կարողանանք լուծել։